Կար է որավորի շենք է սորերը, ու կար է որավորի մանան թորներս, որ ծախել են ողերս, ու կար է որավորի շենք է սորերը, ու կար է որավորի մանան թորներս, որ ծախել են հողերս, 30 տարի կերել են փողերս, չգիտեմ դուք ով եք, բայց նույնն եք, սև թե սպիտակ կարա անցի նույն գույնն եք, ինչ որ բազար եք սարքել ու խրվել մեջը, այոց ազգին դուք պետք չեղաքեչել, ամենադժվար ու ամենավիրուսո տարին, հայը մնաց որպու չտեսավ բարին, ինչքան մոռացված ենք ու ինչքան անզոր, որ վերևից որոշում եք մի հատ խազով, տարին անցել է մոլդեի հազով, մեջս ենքան նիկոտին ծանր հաստ հազով, ձենս գոռացել ա մերսի Փաշինյան Նիկոլ, հիմա ես էտ ամեն ինչը դնում եմ մի կոմ, ես հայ եմ, ես հողին փայ եմ, խորացի ճանաչի ծնողներիդ թայ եմ, ու անից եմ են օրը, որ դու ծախել ես քեզ, հաղթելու ես քարոզել ու լացացրել ես մեզ, ու ես էլ քիչա չեք հեռանում, վերքերը ավելի ու ավելի ա խորանում, դե հիմա տենում եք թուրքերը մեր խորանում, ջահելները հայոց պատմությունը մոռանում, TikTok live-եր, fake-եր, լավա լինելու, վակու չա ենք խմելու, ու ամեն օր կլանված տարածել ենք այդ ստերը, էլ հոգով չենք, որ հասկանանք մեծ սերը, ու տերը կնդունի աղբերներին, որ էլ չկան, գնացին ու մեծ արքայություն մտան, ու կարևորա, որի շենք ես օրերը, ու կարևորա, որի մանը թորներս, ու կարևորա, որի շենք ես օրերը, ու կարևորա իմանան թորներս, որ ծախել են հողերս, 30 տարի կերել են փողերս, ու կարևորա, որի շենք ես օրերը, ու կարևորա իմանան թորներս, որ ծախել են հողերս, 30 տարի կերել են փողերս. Thank you.